Մարդոց տարբերությունը Երբ կաղոթես հարցիմը համար եւ Աստված ոչ կսե, այդ չի նշանակեր, թե Աստված չպատասխանեց աղոթքիդ։ Այդ ոչը անգամ պատասխան մնե եւ ամենեն շատ տարածված պատասխանն է, որովհետեւ մենք շատ խնդրանքներ կմատուցենք, բայց չենք գիտեր, եթե երբեք անոնք Աստծո կամքին համաձայն են, թե ոչ։ Աղոթքը պատասխանված չի համարվիր, երբ մեր կամքը կլա, այլ երբ Աստծո կամքը կլա։